Ողջույն, սիրելի հետևորդներ, ինչպես խոստացել էի, ներկայացնում եմ ձեզ այս երկարակնջ նապաստակի սխեման։ Ես արդեն երկրորդն եմ իրենից գործում, սխեման իմն է, հիմա երրորդը միասին կգործենք արդեն։ Այս անգամ գործելու եմ նապաստակին այս գույնով, ինքը կաթնագույն է, և 2.5 մմ հելյուն է մեզ հարկավոր։ Եկեք սկսենք գործելը միանգամից և սկսում ենք գլխից։ Անում ենք ամիգուրումի օղակ և օղակի մեջ հավաքում ենք 6 սյունիկ։ Դուք չեք պատկերացնի ինչ անհարմար է տեսախցիկի առջև գործելը։ 3, 4, 5, 6, ահա, օղակը քաշում ենք, ձգում ենք և մեր կախարդական օղակը պատրաստ է։ Երկրորդ շարքում անելու ենք 6 հատ ավելացում, այսինքն ընդհանուր շարքի վերջում ունենալու ենք 12 սյունիկ։ Ես արդեն գործեցի երկրորդ շարքը, 6 հատ ավելացում արեցի, ունենք շարքում 12 սյունիկ։ Երրորդ շարքում գործելու ենք 1 սյունիկ, 1 ավելացում, կրկնելու ենք հերթականությունը 6 անգամ, շարքի վերջում պետք է ունենանք 18 սյունիկ։ Առաջինը գործում ենք 1 սյունիկ, երկրորդ սյունիկի մեջ անելու ենք ավելացում 1 և 2, նորից հաջորդի մեջ 1 սյունիկ, մյուսի մեջ ավելացում, այսպես մինչև շարքի վերջ, շարքի վերջում պետք է ստանանք 18 սյունիկ։ Ահա, ավարտեցի երրորդ շարքը, չորրորդ շարքում գործելու ենք ուրեմն 2 սյունիկ, 1 ավելացում, կրկնելու ենք հերթականություն 6 անգամ, շարքի վերջում պետք է ստանանք 24 սյունիկ։ 1, 2, երրորդի մեջ արդեն ավելացում, 1, 2, երրորդի մեջ ավելացում, այսպես կրկնում ենք մինչև շարքի վերջ, ինչպես ասեցի, շարքի վերջում պետք է ստանանք 24 սյունիկ։ 5-րդ շարքում գործելու ենք 3 սյունիկ, 1 ավելացում 6 անգամ, 1, 2, 3, ավելացում, նորից 1, 2, երեք, չորս սյունիկի մեջ ավելացում, այսպես կրկնում ենք մինչև շարքի վերջ ևս 4 անգամ, շարքի վերջում ստանալու ենք 30 սյունիկ։ 6-րդ շարքում գործելու ենք 4 սյունիկ, 1 ավելացում, 6 անգամ կրկնելու ենք, շարքի վերջում պետք է ստանանք 36 սյունիկ։ 2, 3, 4, ավելացում, 1, 2, 3, 4, ավելացում, կրկնում ենք հերթականությունը մինչև շարքի վերջ։ 7-րդ շարքում գործելու ենք 5 սյունիկ, 1 ավելացում, կրկնելու ենք 6 անգամ, ինչպես միշտ, 2, 3, 4, 5 և ավելացում, 1, 2, 3, 4, 5 ավելացում, գործողությունը կրկնում ենք ևս 4 անգամ, մինչև շարքի վերջ,
Պետք է ստանանք, ուրեմն 42 սյունիկ։ 8-րդ շարքում գործում ենք 6 սյունիկ, 1 ավելացում, կրկնում ենք 6 անգամ։ 1, 2, 3, 4, 5, 6, ավելացում։ Կրկնում ենք ևս 5 անգամ գործողությունը մինչև շարքի վերջ, պետք է ստանանք 48 սյունիկ։ 9-րդ շարքում գործում ենք 7 սյունիկ, 1 ավելացում, 6 անգամ, 2, 3, 4, 5, 6, 7, 1 ավելացում։ Մենք 2, 3, 4, 5, 6, 7, 1 ավելացում։ Կրկնում ենք գործողությունը մինչև շարքի վերջ, պետք է ստանանք 54 սյունիկ։ Այն երբ չարքնել ավարտեցի շարքում ունենք 54 սյունիկ և մեր ավելացումների վերջին 10-րդ շարքում անելու ենք 8 սյունիկ, 1 ավելացում, 6 անգամ։ Շարքի վերջում պետք է ստանանք 60 սյունիկ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 և ավելացում։ Կրկնում ենք գործողությունը մինչև շարքի վերջ, 8 սյունիկ, 1 ավելացում և վերադառնում։ Վերջ ավարտեցի 10-րդ շարքը, շարքում ունենք 60 սյունիկ։ Եվ ուրեմն 11-ից մինչև 18-րդ շարքը ներառյալ, այսինքն 8 շարք առանց փոփոխության գործում ենք 60 սյունիկ։ 8 շարք պարզապես գործում ենք 60 սյունիկ առանց ավելացումների ու առանց պակասացումների ու վերադառնում ենք, որ արդեն անելու ենք պակասացումները։ Ահա, 8 շարք 11-ից մինչև 18-րդ շարքը գործեցինք 60 սյունիկ առանց փոփոխության։ Հիմա սկսում ենք արդեն պակասացումների շարքը։ 19-րդ շարքում մեր առաջին պակասացումների առաջին շարքն ենք անելու։ Եվ գործելու ենք 8 սյունիկ, 1 պակասացում, 6 անգամ։ Պետք է ստանանք 54 սյունիկ։ Ուրեմն սկսենք։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 և պակասացում։ Նորից շարունակում ենք, կրկին 8 սյունիկ, 1 պակասացում, ու այդպես մինչև շարքի վերջ։ Գործենք ու վերադառնանք։ 20-րդ շարքում գործում ենք 7 սյունիկ, 1 պակասացում, կրկնում ենք գործողությունը կրկին 6 անգամ։ Պետք է ստանանք, ուրեմն 48 սյունիկ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7 և պակասացում։ Կրկնում ենք գործողությունը մինչև շարքի վերջ ու վերադառնում։ 21-րդ շարքում գործում ենք 6 սյունիկ, 1 պակասացում, 6 անգամ։ 1, 2, 3,
Stars. King. Vets. Yeah, because it's շարունակում ենք մինչև շարքի վերջ, պետք է ստանանք 42 սյունիկ։ 22-րդ շարքում գործում ենք 5 սյունիկ, 1 պակասացում, 6 անգամ, պետք է ստանանք 36 սյունիկ։ 2, 3, 4, 5, 6, կներեք, 5, ու պակասեց։ Շարունակում ենք մինչև շարքի վերջ։ 23-րդ շարքում գործում ենք 4 սյունիկ, 1 պակասեցում 6 անգամ։ 1, 2, 3, ու պակասեց։ Կրկնում ենք մինչև շարքի վերջ, պետք է ստանանք 30 սյունիկ։ Եվ վերջին 24-րդ շարքում գործում ենք 3 սյունիկ, 1 պակասեցում 6 անգամ։ Շարքում պետք է ստանանք 24 սյունիկ։ 1, 2, 3, երեք և պակասեցում։ Շարունակում ենք գործողությունը մինչև շարքի վերջ ու վերադառնում։ Վերջ 24-րդ շարքն ենք գործեցինք, անում ենք միացնող սյունիկ, օդային նողակ և կտրում ենք թելը։ Եկեք մի անգամից աչքերն էլ տեղադրենք մեր նապաստակի։ Այս ամենափոքր չափն եմ տեղադրելու։ Ուրեմն աչքերը տեղադրելու ենք 10-րդ ու 11-րդ շարքերի արանքում։ Հաշվում ենք այստեղից 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ուրեմն 10-ի ու 11-ի արանքում։ Աչքերը լինելու են իրար բավականին մոտիկ։ Մյուսնել անմիջապես, հաջորդ չէ մյուս անցիքից ենք, մյուս աչքն էլ մությունը, այսինքն մեկ սյունիկ ենք բաց թողնում իրարանք, այսպես։ Կարելի է նույնիսկ ավելի մոտիկ անել իրար կպաց, հա շմտիկ նապաստակի պես լինի։ Մեկ սյունիկ ենք բաց թողնում ամեն դեպքում, ես երկուսն էի բաց թողել։ Ամրացնենք։ Հանդրում եմ ձեռքերիս այս վատ վիճակին մի նայեք։ Իրականում քիմիական նյութերով աշխատել եմ առանց ձեռնոցների ու ինչքան ժամանակա չեմ կարողանում ուշքի բերել ձեռքերս։
մտածում եմ քիթիկներ այսպես պատրաստի պլաստմասսա քիթիկ դնել, ուղղակի ինքը, տեսեք, այս կարելով տարբերակում բավականին մեծ են կարել քիթիկը, ինքը այդպես է մոդելը, հա, մեծ քիթիկով փոքրիկ աչքերով նապաստակը։ Իսկ այս պլաստմասսա քիթիկների դեպքում ունեմ այսքան փոքրիկ, ու չգիտեմ, մտածում եմ գուցե այդքան էլ հաջող չստացվի, եկեք փորձենք ամեն դեպքում։ Լավ, եկեք ամեն դեպքում տեղադրեմ ես հիմա քիթը մինչև գործելու ավարտը, եթե հանկարծ կփոխեմ, հա, քիթը կորոշեմ էլի կարելով անել, տեսնենք, եթե որոշեմ էլի կարելով անել, ուրեմն կփոխենք ու կկարենք միասին։ Ահա այսպես ստացվեց, չգիտեմ, չեմ կարող ասել, թե շատ զգտովս է, բայց գուցե փոխենք, գուցե փոխենք կարելով անենք, տեսնենք։ Ամեն դեպքում եկեք լցնենք հիմա գլուխը, լցոնենք, որտես կա ավելի ամբողջական լինի ու հասկանանք։ Գուցե հենց այս տարբերակով թողնեմ, ձեզ եթե մյուս տարբերակն է ավելի դուր գալիս, դուք կարող եք կարել։ Գլուխը պետք է լցնել բավականին ձիգ, որպեսզի իր գեղեցիկ կլոր տեսքը ստանա։ Չենք ափսոսում մեր սինթիֆոնը։ Շելու վարչ երևիթը, հետո ինքը հանրաշտություն լինի, այլի կարելու ընթացքում արդեն կավելացնենք այսպես իրեն կլոր տեսքը ստանանք, այսպես։ Տեսեք, քիթիկի դեպքում այս գիծը, ամեն դեպքում ես կկարեմ, եթե սա թողնեմ, այդ գիծը կավելացնենք, որ ամբողջական լինի քիթիկը, ինձ թվում է, որ ականջներն էլ լինի, այդքան էլ վատ չի սա քիթիկով, ես կթող, ինչ կասեք, չգիտեմ, ամեն դեպքում այսպես կթողնեմ, ինձ թվում է, այս մյուսը։ Դուք եթե ուզում եք կարել, բավականին հեշտ է կարվում, հա, կարող եք շատ հեշտ կարել։ Վերջ, գլուխը պատրաստ է, կհանդիպենք հաջորդ մասում։